Գորիս համայնքի ղեկավար Առուշ Առուշանյանը զրկվել է վարորդական իրավունքից։ Քրեական վարույթի նախաքննությամբ պարզվել է, որ Առուշանյանն առողջական խնդիրների պատճառով մեքենա վարելու իրավունք չուներ։ Քաղաքացի Առուշ Առուշանյանը 2011 և 2014 թվականներին զորակոչային տարիքում զինկոմիսարիատի համապատասխան ուղեգրի հիման վրա հետազոտվել է բժշկական հաստատություններում և նրա մոտ ախտորոշվել են հիվանդություններ։ Նշված հիվանդությունների հիմքով Առուշ Առուշյանն ազատվել է զինվորական ծառայության զորակոչից և հաշվառվել է պահեստազորում։ Զինվորական կենտրոնական դատախազության դատախազի հսկողության ներքո քննվող քրեական վարույթով պարզվել է, որ Առուշանյանն առողջական խնդիրների պատճառով ազատվել է պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից։ Հենց այս վարույթով է քննության առարկա դարձել այն, թե արդյոք Առուշանյանը, ունենալով առողջական խնդիրներ, կարող էր մեքենա վարել, թե ոչ։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում պարզվել է, որ 2009 թվականին Առուշ Առուշյանն ստացել է վարորդական իրավունքի վկայական։ Ողջամտորեն հարց է առաջացել առկա հիվանդությունների պայմաններում տրանսպորտային միջոց վարելու անվտանգության հետ կապված։ Հաշվի առնելով, որ Առուշանյանի մոտ ախտորոշված հիվանդություններն ընդգրկված են տրանսպորտային միջոց շահագործելու բժշկական սահմանափակումների ցանկում, ճանապարհատրանսպորտային պատահարների նախականխման նկատառումներից ելնելով, ներքին գործերի նախարարության համապատասխան վարչությանն է տրամադրվել քրեական վարույթով նշանակված դատաբժշկական փորձաքննության եզրակացությունը, որի հիման վրա ճանապարհային երթևեկության անվտանգության մասին ՀՀ օրենքի ուժով Առուշ Առուշյանի վարելու իրավունքը դադարել է, իսկ վարորդական իրավունքի վկայականը ուժը կորցրած է ճանաչվել։ Որոշումը կայացվել է օրեր առաջ, ընդ որում այն բողոքարկման ենթակա է։ Արդյոք Առուշ Առուշյանը բողոքարկել է այն, թե ոչ, պարզել չհաջողվեց։ Տաթև Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։